Իպանանի մեջ Հայաստանի դեսպան Աշոտ Քոչարյան սարքեց ընդունելություն մա Հայաստանի երկրորդ հանրապետության անկախության 20-ամյա գինարիտով։ Մետրոպոլիտան բանտոկ ներկայացան pedagan նախարարական խորհրդարանական դիվանագիտական գրոնական գուսակցական ազգային հարանվանական միութենական պատասխանատուներ, պաշտոնադարներ, հոգևոր բեդեր, դիվանագետներ, գծորդներ, ներկայացուցիչներ եւ հրավիրյալներ, որոնց շարքին եղավ իշխանության 3 բեդերու ներկայացուցիչ pedagan նախարար զորավար Պանոս Մանջյան, ջարդարարվեստի նախարար Վրեժ Սաբունջյան, հայկական երեսփոխանական բլոկի ներկայացուցիչ երեսփոխան Հակոբ Պակրադունի, երեսփոխան Արթուր Նազարյան, հոյիտա Լիբանանի գետնական կոմիտեի ներկայացուցիչ Հովիկ Մխիտարյան, Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Գեղամ արքեպիսկոպոս Խաչերյան, հայր Վարդան եպիսկոպոս Աշկարյան, հայգազյան համալսարանի նախագահ վերաբադվելի դոկտոր Փոլ Հայդոսյան, Բուրջամուդի եւ Այնջարի քաղաքապետներ Անտրանիկ Մսելյան եւ Գարո Պամբուկյան, ինչպես նաեւ շուրջ 400 հրավիրյալներ։ Ընդունելության պաշտոնական խոսք արդասանեց դեսպան Քոչարյան, որ շեշտեց թե անկախությունը իրավունք, ուժ, բարդավորություն եւ ճակատագիր է։ Դեսպան Քոչարյան հայտարարեց, որ Օսմանյան գայսության մեջ գործադրված հայկական ցեղասպանության պատճառով հազարավոր հայորդիներ դեղահան եղան իրենց հայրենիքեն եւ ըստ իբողապար գայք հաստատեցին տարբեր երկիրներու մեջ։ Անայս դինի մեջ շնորհակալության խոսքեր ուղեց Լիբանանի հանրապետության, որ հյուրընկալեց հայության պեգորները, որոնք դարձան օրինագելի քաղաքացիներ։ Դեսպան Քոչարյան նաև ընդգծեց Լիբանան-Հայաստան գործակցության հոլովույթը, անդրադառնալով ավելի քան 20 համաձայնագիրներով, որոնք ընկված են տարբեր մարզերու մեջ։ Ան նաև խոսեցավ հայկական սպիրկի կարևորության մասին եւ մեջբերելով նախագահ Սերժ Սարգսյանը ասավ, որ սպիրկը եւ Հայաստանը զիրական փոխճացնեն։ Հայաստանի դեսպան իր խոսքը երզապագեց, շեշտելով, որ 20 տարեկան հանրապետության մեջ իրագործումները բազմատիվ են, սակայն դակավին կորց կգադարելիք։ Այս առիթով դեսպան Քոչարյան, նախարար Մանջյանի, Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Սրբազան Հոր եւ Գերաբայձար Աշկարյանի հետ հանդես անկախության 20-ամյա գիգարգանտագը։